Հրավիրում ենք ձեզ մասնակից դառնալ մեր սիրված Էքսպրես հեռուստաընկերության հայանպաստ գործնեության Հոբելյանի 15-րդ տարեդարձին։ Երեկոյին կմասնակցեն Լոս Անջելեսի հանրաճանաչ երգիչ երաժիշտներ, հատուկ ծրագրով ելույթ կունենա ժամկոչյան ջազ նվագախումբը, կխաղարկվեն արժեքավոր նվերներ և իհարկե սեղանները կզարդարեն ճոխ հյուրասիրությունը և մինչև ուշ գիշեր ուրախ երգ ու պար։ Դեկտեմբերի 16-ին երեկոյան ժամը 7-ին Կարմիր կարպետը փռած կդիմավորենք ձեզ Արբատ ռեստորանում։ Տոմսերի համար զանգահարեք 818-482-6622 հեռախոսահամարով։